Ես երբեք իմ կյանքի որևէ հանգամանքում չեմ խուսափել որևէ պատասխանատվությունից։ Ստանձնել եմ սխալների դեպքում ընդունել, անդրադարձել եւ փորձել սրբագրել կամ հեռանալ, բարիքի դեպքում տարածել իմ շուրջը գտնվող ժողովրդի վրա, որպես նրանց ձեռք բերումը այս կյանքում։ Եվ այս իմաստով նկատի ունենալով լայն շրջանակների ակնկալությունը, անկեղծ լեզուս էլ չի պատտվում ասելու, վարչապետի թեկնածու լինելու առնչությամբ վեհապար այրապետի հետ իր նախագահությամբ իմ հոգևոր եղբայրների հետ ունեցած քննարկումների արդյունքում եւ ընթացքում անդրադարձ ենք ունեցել, որ ես իմ հոգևոր հանգամանքի հետ չեմ կարող համատեղել վարչապետի թեկնածու լինելու պարագան։ Այդ պատճառով ես վեհապար այրապետին եւ իմ հոգեվոր եղբայրներին ներկայացնելով իրավիճակը խնդրել եմ այս 30-ամյա իմ հոգևոր ծառայությունը սառեցնել։ Սերբազան! Սերբազան! Եվ իմ անձնական պատասխանատվությունը ստանձնել ու կրել ողջ այս ընթացքի համար։ Սա անձնական որոշում է, հաշվի առնելով այն ամբողջ զոհաբերությունը, չակնկալիքը, որ ես պատրաստ եմ դնելու հայրենիքի, իմ սրբազան հայրենիքի, այո, իմ պետության զոհասեղանին։